Արցախի ժողովրդի մասին, որ մենք մտածենք, բայց 3 միլիոնը հասկանում եք ինչ է, դրանք բանալի արտահայտություններ են, որոնց միջոցով հասկանալի է դառնում այս մարդկանց եւ ընդհանրապես այդ տեսակ քաղաքականության նպատակը։ Ես միայն մի բան չհասկացա, թե ինչու մեր հանրության ինչ որ մի շերտ սկսեց ուրախանալ, որ իրենց գեներալներին ու նախագահներին բանտում են, ընելով թշնամի պետություն։ Բայց հիմա այդ մարդիկ չկան ու ուրախանալ, որ մեր գեներալները բանտված են թե այստեղ, թե այնտեղ, բացարձակ ուրախանալու բան չկա, որովհետև վաղը մեր բանակին հրաման տվողը չի լինել։ Եթե ոմայի վրա կա այսպիսի արշավ, ինչու որևէ մեկը չեք փորձում պաշտպանել այդ լավ գաղափարը, ինչի համար հրաման չունեք, ինչի համար եք դա անում։ Հիմա էլ դուք ոմային միայնակ կթողնեք, որ իրենք ուտեն։ Բարի երեկո, Մեծահաբի եթերում Մեծարենանը, ես Արթուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ դերասանուհի Մարջան Ավետիսյանի հետ։ Բարի երեկո, Մարջան։ Բարի երեկո, Արթուր։ Շնորհակալ եմ, որ գրքին մեջ տաղավարում ես։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Մարջան, այսպես երեկ անընդհատ նայում է ինչից պետք է սկսենք, և անընդհատ մտքումս կար այսպիսի մի բան, հա, երբ որ հետ ենք նայում, և Թումանյանի վերջին ընտրանին այսպես աչքովս ընկավ, նորից վերցրեցի, թերթեցի, կարծես նայիր, Թումանյանի հեքիաթների, հերոսների ճակատագրերը այսպես կրկնվում են մեր այսօրվա իրականության և մեր առօրյա կյանքում, և նաև հիշեցի նամակները Թումանյանի, Իսահակյանին հատկապես ուղված, և այն հայտնի միտքը, որ ներսից ենք փչացած։ Ցավոք սրտի, այո, Թումանյանը այսօր էլ ակտուալ է։ Վերջերս իմ ընկերներից մեկը լավ ու հետաքրքիր մի բան ասաց, ցավոք սրտի, որ Թումանյանը ակտուալ է, որովհետև այսօր մենք արդեն կարդալիս իրեն, պիտի ասենք, չէ, այս հին հայերի մասինը, մեր մասին չէ, մենք վաղուց փոխվել ենք և ավելի լավն ենք։ Չմոռանանք նաև Դեմիրճյանի հայը, որը վերջերս ինձ հիշեցին, վերընթերցեցի ու հասկացա, որ մեծ հաշվով շատ բան չի փոխվել հայից և հայի ճակատագրից։ Եթե շատ պեսիմիստ չլինեմ դիտվելու, ասեմ, որ համարյա ոչինչ չի փոխվել։ Պատճառները բազմաթիվ են, պատճառները ենթադրում եմ, որ մեր բոլոր ժամանակներում քիչիկ-քիչիկ, փոքրիկ-փոքրիկ, այսպես ասած, քիչ-քիչ կորցրել ենք և միմյանց հետ ապրելու կանոնները, համակեցության կանոնները, չգիտեմ, մեր ինքնության գիտակցումը այսօր ինչպեսին է, Արթուր, այսօր մեր ինքնության գիտակցումը սկսում և ավարտվում է չաղ, բախտավոր, բարեկեցիկ ու գեղեցիկ ապրելով, հա, շատ տարօրինակ Վարան Սահակյանն էլ այդպես չաղ և կուշտ լինելու այդ վիճակները մեզ տարել են հասցրել մի իրավիճակում, որտեղ որ այլևս ապրումակցում չկա դիմացինի ցավի և… Արթուր, ես ենթադրում եմ, որ սա չի վերաբերում միայն մեզ հայերիս, ես ինչ-որ տենց բոլոր ժողովուրդները այսօր ունեն այդ խնդիրը, և ընդհանրապես բոլոր ժամանակներում պետության մասին, չգիտեմ, մեր ներքին խնդիրների մասին մտահոգվել է 5-10%-ը, հա, հանրության, ազգերի կամ, չգիտեմ, ազգի կամ ժողովուրդների, ընդհանրապես բոլոր ժամանակներում այդպես է։ Եվ այդ 5-10%-ին լրացնելու ձևը բոլոր պետությունների ղեկավարները և իշխանությունները կարողացել են ձևը գտնել, լրացնելու, որպեսի, չգիտեմ, իրենց պատկերացրած քաղաքականությունը վարեն։ Եվ նա է թողել հասարակության լիքը այսպես, հա, պրոբլեմների առաջ, որպեսի… Այո, իրենք թողնում են, հետո ստեղծում են վերջին տարիներին հատկապես, նումեր երկրին վերաբերող, այդ ինչ-որ կառավարելի քաոս է, որ այս քաոսի մեջ ռացիոնալ մտածող շերտը
չգիտեմ, ավելի լավելի է քչանում, հետո վախի գործոնը չմորանանք, հա, վախի ազդեցության տակ մարդը այդպես մտածելու ունակությունը կոնկրետ կորցնում է եւ մեր ուղեղը սկսում է մեզ պաշտպանելու համար ավելի արագ որոշումներ եւ ավելի հեշտ ձևեր գտնել մեզ համար, որոնց միջոցով մենք կկարողանանք ինքներս մեզ պաշտպանել։ Դրանցից մեկն էլ կոնֆորմիզմն է, որ պիտի մտնենք ինչ որ կոմֆորտ զոնայի մեջ, այդտեղից դուրս չգանք, չխոսենք, որ մեզ չհալածեն, մեր մասին վատ բան չասեն, ու ենթադրում եմ, որ մեծամասամբ այդ կոմֆորտ զոնան այդպես փափուկ մի տեղ է, որ մարդը չուզում այդտեղից դուրս գա, բայց հիմնական այդ հարուցիչը վախն է։ Նայեր, մենք անընդհատ ժողովրդին եւ հասարակության այսպես տարանջատելով, հա, փորձելով նաև անտարբերության շղարշի ներքո, հա, ընկալել, բայց նաև արի համոզվել ենք նաև, որ կհամաձայնես նաև, որ մարդկանց անընդհատ պահել տարբեր պրոբլեմների, ցավի, ողբերգության մեջ, եւ եթե տեսնում ես մեր իրականությունը ինչպիսին է, հա, անընդհատ նոր աղետներ, աղետ, աղետի հետևից, դա նրա համար է արվում, որպեսզի ներողություն ընդհատեցի, նրա համար է արվում, որ դու այդ ցավի, այդ բանի օղակից դուրս չգաս, դու անընդհատ խփում ես այս պատից այն պատը, ու էլի միևնույն ժամանակ վախի գործոնով դու ինքդ քեզ պաշտպանում ես ու էլի մենակ ես, հա, ինչ է անում այսօր աշխարհը, մեզ մեկուսացնում է COVID-ը, մեզ մեկուսացրին, որ մենք մեզ ավելի անպաշտպան զգանք եւ այլն, հետո առաջարկեցին, մենք կարող ենք բան գտել ենք մի տեղ, որը ձեզ կազատի այս ամենից եւ դուք կկարողանաք դուրս գալ, այդ ամենը անելուց հետո մեզ առաջարկեցին են, որի մասին մենք պատկերացում չունեինք, ու մենք համաձայնեցինք այդ ընդունել այդ դեղա ՀԱԲ կամ չգիտեմ ինչպես էր կոչվում վակցինացիան, հիմա հայերեն մոռացա։ Մի խոսքով մենք այդ տարբերակին գնացինք, որպեսզի վերականգնենք մեր ազատությունները, բայց միևնույն ժամանակ մենք ընկանք այն թակարդը, որի մեջ հենց ուզում էին մեզ մտցնեին։ Այս է մարդուն մեկուսացնել, թողնել իր վախի մեջ, հետո առաջարկել շատ լավ փրկության ծրագիր։ Այ տեսեք, ես ձեզ փրկում եմ։ Չէ, ասում եմ, մեծամասնության համար պիտի մտածենք, հոպ, քիչ մարդկանց մասին չենք մտածի, պիտի փրկենք մեծամասնությանը, Արցախի ժողովրդի մասին, որ մենք մտածենք, բայց 3 միլիոնը, հասկանում եք ինչ, այդ դրանք բանալի արտահայտություններ են, որոնց միջոցով հասկանալի է դառնում այս մարդկանց եւ ընդհանրապես այդ տեսակ քաղաքականության նպատակը։ Հիմա շատ դժվար է մարդկանց, հա, գուցե մենք անթատ մեղադրում ենք, հենց նոր դու քո խոսքում նաև ասացիր, որ մենք անթատ ասում ենք ինչ չեն մտածում, ցավի մեջ են։ Արթուր, դժվար է այսօր կողմնորոշվել, այս միլիոնավոր դոլարներ են ծախսվում տեխնոլոգիաների վրա, որոնք, հա, այս ամեն մեզ կառավարում են նաև Facebook-ի միջոցով, բոլոր սոցցանցերի միջոցով, ու այս մարդիկ այս ինֆորմացիայի գեր դոզավորումից ռացիոնալ մտածելու ունակությունը, եթե չասեմ կորցրել են, կասեմ գոնե ժամանակավոր այսպես կանգ է, դժվար է այս ամենի մեջ կողմնորոշվելը։ Թվում է, թե շատ պրիմիտիվ է, մարդիկ ուղիղ ասում են ինչ է լինելու, ինչ են անելու, բայց տեսնում ես, որ մարդը չի ուզում դրան հավատալ, ու մի խնդիր մենք ունենք, կարծում եմ մարդը ընդհանրապես ունի այդ խնդիրը, որ ինքը ուզում է միայն լավ բան լսել, այ հենց նրանից է, որ կքած է այն բերի տակ, այդ ցավի բերի տակ, այնքան կքած է, ինքը ուզում է միայն լավ բան լսել, որտեվ վերջերս չեմ հիշում որտեղ լսեցի, ասում են իրականում մարդու հոգեբանությունը այս աշխարհում շատ դժվար է դիմանում, որովհետև մենք այնպիսի բաներ ենք մեզ համար ստեղծելու հորինել, որ այս ամենը չենք կարողանում նույնիսկ ընկալելու հասկանալ։ Այո։ Նայիր, շատ ողբերգական մի դեպք տեղի ունեցավ Արցախում վերջին, հա, ցեղասպանության, կարծես վերջներ, ավարտներ գուցե, պայթյուն տեղի ունեցավ, եւ մենք նույնիսկ չգիտենք թվեր։
Եվ վերջի շրջանում հուղարկավորվում են մարդիկ, որոնք այսպես օրերով, արդեն ամիսներով մնացել էին այդպես անհայտ նրանց ճակատագիրը, դիակները կան, չկան եւ այլն։ Մի ընտանիքից 4 հոգու հուղարկավորեցին։ Եվ այս աղետը անընդհատ մեր կողքով գալիս անցնում գնում է, եւ կարծես հիմա այս անտարբերության եւ ոչ անտարբեր եւ ծանր իրողությունները այնքան են մեզ խեղդել, որ մենք նույնիսկ չգիտեինք այդ 4 զոհերը որտեղից են։ Երեք օրինակ անընդհատ, երբ որ լուրը դրեցի, ինձ անընդհատ հարցնում էին, սա ի՞նչ դեպք է։ Այսինքն մենք արդեն մոռացել ենք պատճառը, հասկանում ես։ Հա, շատ արագ է Արթուր, շատ արագ է, ու այդ արագության մեջ մենք չենք էլ հասցնում մարսել, գուցե մոռանում ենք կամ մեր ուղեղը այլևս չի ընկալում այդ ողբերգությունը։ Այս ծանր բան է, շատ-շատ ծանր բան է, բայց ես իրոք ելքը չգիտեմ, եթե իմանայի մեծ հաճույքով կասեի, բայց մտածում եմ, որ հնարավորինս ուշադիր ապրելը պետք ու պահել գոնե ռացիոնալ միտքը, անալիզանել ստացած ինֆորմացիան, փորձել հասկանալ, ես որտեղից եկավ ես, հա, պատճառը հետևանքային կապ, այսօր ամեն ինչ այսպես է, տպավորությունը, որ այսպես մի կծիկ թել է, որը այսպես խառնել են, ու մենք փորձում ենք այդ կծիկի ծայրը գտնենք ու չի ստացվում։ Մենք այսպես, բայց ամեն դեպքում Հայաստանի Հանրապետության ներսում ճշնամիներով շրջափակված ենք, հա, եւ արտաքին եւ ներքին ճշնամիներով։ Հիմա մենք որի դեմ պետքա պայքարենք, նա մանավանդ, երբ որ հիմա հարցը այլևս վտանգը Հայաստանի Հանրապետության այսպես գլխին է, հա, ծառացել։ Եվ այո, եւ իշխանությունները նաեւ դա չեն թաքցնում, ասում են, այո, վտանգի տակ։ Ես գնալու եմ պատերազմ լինելու, մնալու եմ պատերազմ լինել, Նիկոլական այդ ամբողջ խոսույթը, եւ Նիկոլը ինքը անձամբ ասել է, որ պատերազմ լինելու։ Գիտես, այդ ամենը բնականաբար ես գնամ, կլինի պատերազմ եւ այլն, եթե ինձ մնա, ես կասեի, ես չեմ վախենում, եթե դա դրանք խոսքային մակարդակում են, եւ ընդհանրապես ես հասկանում եմ, որ այսօր աշխարհը լուրա է յուրաքանչյուր տեսակի հանցագործությունների ու, չգիտեմ, հա, Ադրբեջանի պետության ղեկավարի տեսակի հանդեպ շատ լոյալ է, բայց ինչ որ մի պահի սա կանգ է առնելու վստահաբար, ամեն ինչ չի, որ իրենց կարելի է, հասկանում ես, բայց որպեսի իշխանություն պահեն, այո, պիտի այդ բաները ասվի, մեր պայքար պիտի լինի նախ ներս մաքրելը, փտածենք ներսից, գնումենք էլի Թումանյան, եթե ներսը չմաքրես, չի լինելու, ոնց ես փորձում դիվանագիտության միջոցով ինչ-որ բան փոխել, եթե այդ քո դիվանագետը հենց այդ ներսից է, որը ծառայում է այս կամ այն ուժերին, արտաքին, չգիտեմ, կամ գուցե հենց իրենք են հորինել այդ կործանման, այդ ճանապարհը, այդ ծրագիրը, չգիտեմ, բայց ենթադրվում է, որ սա իրենց խելքի բանը չէ, սա մի քիչ ավելի լայն եւ ավելի շատ ծախսատար ծրագիր է, որի վրա աշխատել են երկար տարիներ, ինչպես իրագործեն, այս մարդիկ ընդհանեն աշխատանքի են եկել մեր իշխանական աթոռներին ու փորձում են իրականացնել այդ, այսքանը ներսի դեմը պետք պայքարել, ուրիշներին չմեղադրել, 100,000 անգամ ասել եմ, նորից կկրկնեմ, որևէ այլ պետության զինվոր չի գալու այստեղ զոհվի մեզ համար, չի լինելու դա, կամ մենք պիտի ինքնապաշտպանության բնազդը մեր մեջ միացնենք ու ճիշտ որոշումներ կայացնենք, գոնե ընդվզենք, գոնե աշխարհին ասենք, որ մենք ուզում ենք ապրել, մենք չենք ուզում մեռնել, որովհետև մենք երկու թշնամի պետություններով ենք շրջապատված, մյուս երկուսի մասին հայտնի չէ, որովհետև մենք բոլորի հետ անընդհատ հակասությունների մեջ ենք, թեկուզ ունենք Վրաստան եւ Իրան, բայց ես հիմա ինչ-որ վերլուծություններ չեմ անում, ես քաղաքագետ չեմ, բայց ես հասկանում եմ, որ մենք միայնակ ենք մնացել այս տարածաշրջանում, երկու թշնամի պետություն ամեն օր ասում է, որ մենք կանգ չենք առնում, մենք ասում ենք խաղաղություն։ Եվ հիշենք նաև ցեղասպանության կանխարգելման ինստիտուտի տարածած հայտարարությունը, այո, բայց հետաքրքիր է, որ իր կանխատեսումների ժամկետը անցավ արդեն, եւ փառք Աստծո, չգիտեմ,
հետագայում դա կլինի թե չէ, բայց շատ քաղաքագետներ այո կանխատեսում են այդ պատերազմը Սյունիքի ուղությամբ ու չգիտեմ, երբ որ դու լսում ես այդ լուրը, ես ուրիշ կերպ եմ ընկալում, շատ մարդիկ ուրիշ կերպ են ընկալում, չգիտեմ ինչ ասել, պիտի ուղղակի գոնե ինքնապաշտպանության բնազդը միացնենք մեր մեջ։ Նա իրենտեղ Բաքուն եւ այստեղ Երևանը, հա, Բաքվում ունենք մեր Արցախի նախկին նախագահները, ովքեր գերեվարված են եւ աստված գիտի ինչ վիճակում են, գեներալներ ունենք, պատվավոր, պատվարժան մարդիկ ունենք այնտեղ, եւ այստեղ ունենք Երևանում քաղբանտարկյալներ։ Այս երկու համեմատականները, հա, զուգահեռ երբ որ փորձում ես անցկացնել, հասկանում ես, որ այս երկու մարդիկ որոշել են այնտեղ եւ այստեղ փորձել մարդկանց մեկուսացնել, գուցե մեկուսացնել, որովհետեւ ինչ որ ժամանակ նրանք պետք չեն։ Ոչ թե պետք չեն, կխանգարեն անպայման։ Ես միայն մի բան չհասկացա, թե ինչու մեր հանրության ինչ որ մի շերտ սկսեց ուրախանալ, որ իրենց գեներալներին ու նախագահներին բանտում է, ենելով թշնամի պետությունը։ Դա շատ, ես չգիտեմ, ես ինչ բարոյական անկման մեջ ենք մենք, ես ինչ մենք ասում ենք թշնամուն չենք ցանկանա, այո, միանշանակ, եւ եթե շատ է, հա, հնչում ես տեքստը, որ եթե անգամ որևէ մեկը մեղավորություն ունի, այլ գոնե պիտի դատավարությունը կայանա Հայաստանում եւ ըստ Հայաստանի օրենսդրության այդ մարդիկ պիտի դատապարտվեն կամ արդարացվեն։ Նույնիսկ Արայիկ Հարությունյանը, երբ որ վճռել է, հա, Արցախի ճակատագիրը այս ազգակործանի հետ։ Նաև Արայիկ Հարությունյանը, այո։ Եվ այստեղ բացարձակ ուրախանալու բան չկա, որովհետև ես այն 5-10% մարդկանց մեջ մտնող անձերն եմ, որոնք վաղը պիտի մեր ճակատագիրը որոշային ոչ թե այսօրվա իշխանության ծրագրով, այլ այն ծրագրով, որը մեզ իրոք կարող է փրկել, բայց հիմա այդ մարդիկ չկան ու ուրախանալ, որ մեր գեներալները բանտված են թե այստեղ, թե այնտեղ, բացարձակ ուրախանալու բան չկա, որովհետև վաղը մեր բանակին հրաման տվողը չի լինել։ Նաև քաղբանտարկյալներից կուզենայի իմանալ քո կարծիքը, որովհետև այսօր լուր հայտնվեց, որ առողջական խնդիրներ ունի Աշոտյանը։ Այո, ես առաջին անգամ եմ լսում, աստված տա շատ լուրջ բան չլինի։ Քաղբանտարկյալներից ինչ պիտի ասեմ, չգիտեմ, բռնության կոչի համար Տաթևիկին, Տաթև Արցախին առաջին քաղբանտարկյալն է, որը առողջական խնդիրներ ունի, երկու անչափահաս երեխա ունի, մայր ունի, որը անօգնական է եւ նաեւ առողջական խնդիրներով։ Ես չգիտեմ մենք որտեղ ենք, մենք այսպես ուղղակի խոսքային մակարդակում դες նստած զրուցում ենք իրար հետ, բայց դա լուրջ ողբերգություն է։ Նարեկ Մալյան, որ ընդհանրապես ասել էր, կամ ձեր տուն սուրճ խմեմ։ Սուրճ խմեմ, կամ չգիտեմ, հիմա նոր բան է սկսվել Արշավ մահդավաճաններին արտահայտության համար, որ կհիշեցնեմ Իշխանյանը, պարոն Իշխանյանին, այո, որը նաև առողջական խնդիր ունի, որքան գիտեմ։ Ես ասեմ, իրենք չեն խնայելու ոչ ոքի։ Խաչատուրովը, եթե էլի մարդկանց մոռացա, արդեն համարյա տարից ավել, չէ, կարծեմ Խաչատուրովը։ Կմոտ են արդեն, այո։ Իրենք կանգ չեն առնելու, Արթուր, որովհետև մենք այսպես լուր հանդարտ չենք ընդվզում, սպասում ենք առաջարկվող դեղաչափին, որ փրկության այդ մի կտոր դեղը կառաջարկինք մեզ, թե ոնց ենք փրկվելու, հա, այդ լռության ու կոմֆորտի մեջ մեկուսացած մեր կարծիքը չենք ասում, որովհետև վախենում ենք այդ թեմայից խոսել, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, բան դրանք բոլոր իրենց թեզերն են։ Ու իրենք ներսում ունեն նաև այն մարդիկ, որոնք կիրականացնեն, դա իրենց դատավորներն են, որոնցից մեկն էլ Մասիսն է Մելքոնյան։ Դեպ այդ հայտի գործի հետ կապված հարցը ուզում եի ուղղել, կարող է շարունակել։ Մասիս Մելքոնյան, այո, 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 դեպ քննության փուլում էր գործը եւ արդեն առերեսմանն էինք ասել, պիտի Մասիս Մելքոնյանը գար առերեսման, հետո պարզվեց երևի ինքը երես չունի, որ գա առերեսման, երկարաձգեց,
Քանի որ ես երկար ժամանակով չեմ Հայաստանում, ինքը ձեր լավ գտել էր, հասկացել էր, որ ես մեկնելու եմ եւ չգիտես ինչու իր պնդումները, որ ինքը ծառայություններ է մատուցել եւ այդ գումարը իր ծառայությունների գումարն է եւ այլն, չգիտես ինչու հանկարծ ինքը քննիչին վերադարձրել էր այդ գումարը, ասելով, որ ես վնասը փոխհատուցում եմ, այսինքն ստացվում է, որ մեղքի իր չափաբաժինը կարծես ենթադրում եմ, այո, եթե դատավարություն չի եղել, գործ դատարան չի հասել, բողոքը կա, բայց ընթացքում հանկարծ դու վերադարձում ես այդ գումարը, այսինքն դու հասկացել ես, որ դու մեղավոր ես, որ այդ գումարը վերցրել ես ու չես վերադարձում, այդպես ա դուրս գալիս, այդպես ա դուրս գալիս, եւ երբ ես տեսա, որ եւ Նարեկի կալանքը եւ էլի արցախցի մի երեխայի կալանքեր կարծեմ տվել եւ այլն, հետո մտքովս անցավ, որ այս գործը կարող է այն մուրջն է Մասիս Մելքոնյանի գլխին, որը կարող են օգտագործել, որը իր խղճի թելադրանքով չի այդ դատավարությունները անցկացնելու, ու չգիտեմ ինչու այդպես եմ մտածում, որպեսզի չօգտագործվի այդ գործը, խնդրել եմ քննիչին, որ անպայման կարճեն, քնչական կոմիտեի մասից կարճեք գործը, գուցե Մասիս Մելքոնյանի խղճը արթնանա ու ինքը չանի էլ այդպիսի բաներ։ Ոչ թե այսպես ինչ-որ հաշտության էի փորձում գնալ կամ ներելու, չգիտեմ ինչ-որ մի բան, վնաս փոխատուցել է և ավելին ասեմ, նախագահը իմ բողոքի հիման վրա է, որ չի ստորագրել իր դատավոր լինելու այդ թուղթը, ԲԴԽ-ն ինքնակամ է, ԲԴԽ-ն ինքնակամ է նշանակել, դե այդ արդեն թողնենք արդարադատությանը եկող, թողնենք ապագա արդարադատությանը, այսպես ասած, սա ապագա բառնել է բղծել, մարդ չգիտի օգտագործի թե չէ։ Եվ նաև կուզեն նայի կանչի Telegram-յան ալիքից նյութը իր, հա, կիսվել քո Facebook-յան էջին, խոսքը ոմայի մասն է, ոչ մնալու արվեստի հետ կապված, այնտեղ ընդհանրապես ասվում էր, որ այդ կազմակերպությունը չի համագործակցում պաշտպանության նախարարության հետ։ Ոչ միայն դա, այնտեղ նաև գրված էր, գրված էին արտահայտություններ ՈՄԱ-ի կազմակերպիչների մասին, ենթադրում եմ աղմուկը դրանից բարձրացավ, որ լուրը սուտ է, չէր կարող այդպես, ես այնտեղ նշեցի, որ ես ընդհանրապես կիսվել եմ Telegram ալիքից, բնական է որոշ մասը հասկացա, որ ուղղակի կիսվել եմ, եւ այնտեղ մի փոքրիկ ինքս պրովոկացիա արեցի, գրելով, որ ոնց եք ՈՄԱ-ի գովազդային արշավին մասնակցողներ, նականաբար միտքը չհասկացան մարդիկ, բոլոր այն մարդիկ, որոնք ազնիվ հավատացել են այդ ամենին, անշուշտ ես ՈՄԱ-ի մասին ինֆորմացիա ստացել եմ իրենց նկարած հոլովակներից, իրենց պատմածից, հենց կազմակերպիչներից, եւ իմացել եմ, որոնք, այո, որ կապ կա նաև պաշտպանության նախարարության հետ, այս նյութը դնելով ես ոչ ռազմական գաղտնիք եմ բացել, ոչ բան, ուղղակի սա կարծիք է ինչ-որ մեկի կողմից, որ դրել եմ, փորձելով հասկանալ, բոլոր են մարդիկ, բոլոր են մեր երկրում այն հայտնիների խումբը, որը սովորաբար գովազդում է կամ չգիտեմ, ասեմ պրոպագանդիստներ թե ինչ, կամ պրոպագանդում է ինչ-որ մի բան, միտք, գաղափար, լավ պրոյեկտ, հասարակական կազմակերպություն, որ կա այսպիսի բան ու սա շատ լավ բան է, ես իրենց էջերից եմ ծանոթացել ես ամենին, եւ մի քանի ինտերվյուներ եմ լսել, Վարդանը ինտերվյուներ է տվել հատկապես վերջին շրջանում ես լուրից հետո, եւ ինձ մոտ ցավ առաջացրեց այն, որ այդ լուրերը մինչև կանչում կարդալ է, ես արդեն լսել էի, որ պաշտպանության նախարարությունը ասում է մեզ հետ կապ չունեն եւ այլն, բայց իրականում այն ինչ որ անում է ՈՄԱ-ն, շատ լավ ծրագիր է, եթե թույլ տան իրականացնել, իրենք այդ իրականացման փուլում են, ու այն մարդիկ, որոնք ծանոթացել են ՈՄԱ-ին այդ հանրահայտ մարդկանց էջերից, ես իրենց էջերում չտեսա որևէ պաշտպանական խոսք ՈՄԱ-ից, եւ իմ թիրախը իրենք էին, ոչ թե ՈՄԱ կազմակերպությունը։ Նրանք ովքեր որ գովազդ էին։ Նրանք գովազդել են հիմա, եթե ՈՄԱ-ի վրա կա այսպիսի արշավ, ինչու որևէ մեկը չեք փորձում պաշտպանել այդ լավ գաղափարը։ Ինչի համար։ Հրաման չունեք։ Ինչի համար եք դա անում։
Հիմա էլ դուք ոմային միայնակ կթողնեք, որ իրենք ուտեն, այս ծրագիրն էլ փչացնեն։ Երեք Տիգրանը, չէ, չեմ հիշում, որերորդ օրն էր, երեք չէր, Տիգրան Աբրահամյանը պատիվ ունեմից անդրադարձել էր ոմայի թեմային, ասելով, որ ոմայի ծրագիրը ուզում են փչացնել, հա։ Ուրեք, պաշտպանեք այդ մարդկանց։ Չէ, որ գովազդ էի կան։ Պաշտպանեք, այնտեղ նաև տեքստ կար գրված, որ դատական գործ է հարուցված, հետո Վարդանովը ինտերվյուներ տվեց մի քանի հատ հերքելով այդ ամենը, որ չկա ոչ մի դատական պրոցես եւ այլն, եւ այո, Վարդանովը իր ինտերվյուի մեջ ասաց, որ պաշտպանության նախարարությունը վախեցել է Թուրքիա եւ Ադրբեջանի ինչ որ հայտարարություններ, որոնք չեմ կրկնելու հիմա։ Դրա համար է, այսպես ասած, իրենից հեռացնում ոմայի գաղափարը, իբր իրենք կապ չունեն։ Ոչ մի վատ բան չի անում այդ կազմակերպությունը, ընդհակառակը։ Ինձ մոտ կասկածը առաջացել էր, ինչու են այդ մարդիկ գովազդում դա, որովհետև այդ նույն մարդիկ 44-օրյա պատերազմի ժամանակ հաղթում էին Արթուր։ Ես չեմ կարող իրենց հանդեպ հավատ ունենալ։ 44-օրյայի հաղթումենքը դարձավ, պարտվում ենք, ու որևէ բառ իրենցից ես չեմ լսել։ Բոլոր են մարդկանց հասցեին, որոնք իրագործեցին այս ամենը եւ ոչինչ չխոսեցին։ Հիմա նույնը անում են ոմայի հետ լռությամբ։ Ահա։ Սրա մասին էր խոսքը։ Լավն է, համեմատականները։ Ես դա տեսել եմ, ես ոնց կարող եմ, բայց մեր հանրության մեծ ամասնությունը ձերաջրից է ծանոթացել։ Եվ նրանցից մեծ մասը տեսել են իմեջում դրվածը։ Եվ հատուկ կարմիրով էի գրել ներքևի հատվածում, բա մի հատ եկեք, բա մի հատ եկեք ի մեջ, գոնե գրեք, ես ինչ ես գրում։ Որը մեկը կապի դուր չեկավ։ Որևէ մեկը։ Ընդհակառակը ինձ գրել են միայն այն մարդիկ, որոնք ոմայի ներսից են, որոնք պարզապես ինձ հրավիրում են ծանոթանալու, որ այդ ամենը չի, կեղծիկ չի, այդ ամենը իրական ծրագիր է։ Եվ գուցե ազնվում են։ Ավելին ասեմ, Արթուր, այս շրջանում որևէ ֆեյքային հարցակում այս գրառման հետ կապված ես չեմ ունեցել, միայն գրում էին ազնիվ մարդիկ վիրավորված, ես միտումով չեմ պատասխանել իրենց, որպեսզի ինտերվյուով կարողանամ միտքը ստեղ հասցնել, որովհետև եթե ես կրճատ-կրճատ բաներ գրեի ամեն մեկին, այդ դառնալու էր այսպես անիմաստ մի կծիկ։ Իմ նպատակը ոմային թիրախավորելը չի եղել։ Այո։ Ինչու եք դառնում գործիկ, որով, չգիտեմ, հաստատվում եւ հերքվում է այս հանրության մեջ ինչ որ կարեւոր կամ ոչ կարեւոր բաներ, ինչու եք դառնում այդ։ Դե գուցե իշխանությունը այսպես հավաքագրել է որոշ մարդկանց եւ փորձում է օգտագործել։ Չեմ կարող ասել, Արթուր, ես իրենցից շատ եմ ճանաչում։ Հեռու չի։ Իրենցից շատ եմ ճանաչում։ Իրենցից, այո, իշխանությունից հեռու չի, բայց ես ճանաչում եմ իրենցից շատերին։ Ես ավելի քան վստահ եմ, որ իրենք ազնվորեն մասնակցել են այդ արշավին։ Ավելի քան վստահ եմ նաև, որ որևէ գումար չեն ստացել դրա համար։ Ինչու հիմա չեք պաշտպանում։ Ես հասկանում եմ, որ այնքան խեղված է ամեն ինչ ինֆորմացիոն դաշտում, բայց դուք ձեր աչքով տեսել եք այդ ամենը։ Լռության գինը չի երևում։ Այս լռության մեջ ախր մեռնում են մարդիկ, լռության չի կարելի այս հարցերին այդպես վերաբերվել։ Եվ վերջում, հա Մարջան, տեսնելով եւ հասկանալով ուր ատանում ես ամեն ինչը եւ կարծես Նիկոլը ոտքերը բռնած այդ իշխանական աթոռից պահումա եւ մնում, ին վերջին հյուրերին անդադ հարցնում եմ, եթե նույնիսկ մարդիկ շատ փողոց դուրս գան, հնարավոր ցասում եւ ընդվզում լինի, նա կգնա ինքնակամ, բոլոր միաբերան ասում են, նույնիսկ եթե հազարավոր եւ 100 հազարավոր մարդիկ դուրս գան, չի գնալու ինքնական։ Չի գնալու, այո։ Ինչպես ես տեսնում մեր վաղը նրա մնալու եւ հեռանալու դեպքում։ Մնալու դեպքում իրոք չեմ կարող ասել, որովհետեւ այնքան դեպքեր անկանխատեսելի են, Արթուր։ Ես գիտեմ, որ լավ չի լինելու։ Գնալու դեպքում փոքրիկ հույս ունեմ, որ թե դիվանագիտական ճանապարհով, թե այն բոլոր գործիչներին, որոնց մենք ունենք, մենք իրոք ունենք լավ դիվանագետներ, իրենց միջոցով հնարավոր է փոքրիկ պատուհան բացել, որ շնչել կարողանանք, ավելի քան վստահ եմ, որ դա հաջողելու է, բայց իր մնալու դեպքում ոչ մի կանխատեսում չեմ կարողանել, բայց վստահ եմ, որ լավ չի լինի։ Ամեն դեպքում իր մնալով այսպես հողի բերանը միշտ բաց է մնացել։ Այո։
Եվ ամենավերջում չմոռանամ ազատություն քաղ բանտարկյալներին։ Ազատություն քաղ բանտարկյալներին։ Ուսանք մյուս անգամ, երբ որ հանդիպելու ենք, խոսելու ենք ապագա անելիքների մասին, եւ որը չի լինելու, հա, այսպես ողբերգական եւ ցավի մեջ խեղդված, այլ լինելու է հուսադրող եւ այն մարդիկ, ովքեր որ անդադար ասում են բոլորս ենք մեղավոր եւ այլն, այդ թեզերն է լինելու են այլևս անցյալում մնացած, որովհետեւ դու մեղավոր չես։ Ես ոչ, առաջ Աստված։ Կանդիպենք։